Տիկին գանե, գիտեք, որ մի քանի քաղաքական ուժեր Սիմկուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի գլխավորությամբ ստեղծել են շարժում Հզոր Հայաստան հանուն նոր միության։ Ծանոթ եք այդ շարժման, այդ շարժման գաղափարախոսությանը եւ ինչ է կարծում դուք որպես մտավորական, որպես վաստակավոր դասախոս, ինչ է կարծում այդ շարժումը կհաջողի Հայաստանում։ Ես ընդհանրապես ողջունում եմ այն բոլոր կազմակերպություններին, այն բոլոր միջոցառումները, որոնք կնպաստեն մեր երկրի փրկությանը, իսկ ես կարծում եմ, որ այս շարժումը, որ պետք է ընթաց ունենա, համոզված եմ, եւ գիտեմ, որ այս շարժումը ռուսական օրենտացիա ունի, եւ որտեղ ես մեր երկրի փրկությունը տեսնում եմ միայն Ռուսաստանի հետ, իսկ այս շարժումը ուղղված է Ռուսաստանի կառավարությանը, այսինքն մեր եւ մեր երկրի եւ Ռուսաստանի այսպես միասնականությանը, ես նկատի ունեմ նրանց աջակցությանը, որը մենք այսօր իհարկե տեսանք, բոլոր սականատես եղանք, եւ ես ողջունում եմ այդ շարժումը եւ ցանկանամ իհարկե հաջողություն ի նպաստ մեր ժողովրդի, ինձ համար դա ողջունելի է, եւ ես էլ սիրով կմասնակցեմ այն բոլոր միջոցառումներին, որը որ կառաջարկվի այդ կազմակերպության կողմից։ Ծանոթ եք շարժման առաջնորդների, այսպես գաղափարախոսությանը, նրանց գործնեությանը առհասարակ։ Ես գիտեմ, որ նրանց օրենտացիան Ռուսաստանն է, եւ դրանով ինձ համար ամեն ինչ ասված է, շատ անկեղծանամ մոտ ծանոթ չեմ գաղափարախոսությանը, բայց համոզված եմ, եթե դա ռուսական ուղղվածություն ունի, ինձ համար դա ամենաընդունելին է։ Այսինքն, Տիկին գանե, կարող ենք ֆիքսել, որ դուք եւս միանում եք այդ շարժմանը եւ ձեր լուման եք ունենալու հետագա անկասկած, իհարկե, անպայման։ Տիկին գանե, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը վերջերս հանդես էր եկել ծավալուն հոդվածով, որտեղ նշում էր, որ պետք չէ փրկիչներ մանգալ տարբեր երկրներում, այլ փրկիչներ պետք է մանգալ մեր աչքի առջև, դա այն է, անկախ Հայաստան։ Այսինքն, այստեղ կարելի է տողատակում տեսնել, որ պարոն Սարգսյանը, ով իր նախագահի այսպես գործունեությունը շատ քիչ ենք մենք տեսնում որպես նախագահ նրա գործունեությունը, այնուամենայնիվ այսպես մեսիջեր ուղարկում, որ ոչ Ռուսաստան, ոչ մեկ այլ պետություն չպետք է մեզ համարենք դաշնակից, եւ ըստ էության այն բոլոր իրողությունները, որոնք որ կան, պետք է մենք Հայաստանում այդ խնդիրները լուծենք։ Ինչ եք կարծում, առհասարակ Արմեն Սարգսյանի որպես նախագահ, նրա գործնեությունը որպես մտավորական, որպես հանրային մարդ, ինչպես եք գնահատում նախ Արմեն Սարգսյանի գործունեությունը եւ նրա հնչեցրած արտահայտությունը։ Ես ընդհանրապես նա գործնեությունը չեմ գնահատում, նա ինձ համար ընդունելի չի, եւ այնինչ որ նա հայտարարել է այդ տողատակերում, կա ասադրող, այսպես ասադրող կետեր կան, եւ միգուցե իսկ այնինչ որ նա ասում է, որ փնտրել, այո, իհարկե մենք մեր ազգայինը պիտի խստորեն պահպանենք, բայց միգուցե ինքը փնտրում է Անգլիայում մեր, այսպես ասած, չակերտավոր իրեն կարծիքով փրկությունը, ոչ, մեր օրենտացիան Ռուսաստանի հետ է, եւ երբեւե մենք թույլ չենք տա, որ անգլոսաքսոնական ուժերի ներկայացիչները այստեղ ունենան իրենց, ուրեմն, ծավալեն իրենց գործնեությունը եւ սադրեն մեր երկրի անվտանգությունը եւ շարունակեն մեր ժողովրդի այդպես մտածելակերպի վրա բացաբար ազդել։ Տիկին Մարիա, ես տեղեկացա, որ դուք եւս սկսում եք Տիկին Գայանեի տեսակետը եւ միանում եք շարժմանը, ձեր գնահատականը ինչ է կարծում, կհաջողի շարժումը թե ոչ։ Պարտադիր, սա նոր էջ է բացվում մեր հայոց պատմության մեջ, հերթական մի նոր էջ, ինչքան որ եղել են ծանր պատերազմական վիճակներ, միշտ ռուսական թակավորությունը, հիմա էլ ռուսական դաշնությունը, ոնց որ միշտ ասել է եւ օգնել է բարեկամական երկիր մեր Հայաստանին, նույնպես ամեն ինչ կատարվում է, եւ մենք կարող ենք այսքան զոհեր չունենալ, հարգանքս ցավում ենք ի սրտ այդ մեր կորուստների, մենք կարող ենք այսքան կորուստներ չունենալ, եթե իհարկե
լսեր մեր վարչապետ Չինքը իմ համար, Նիկոլը, եթե ինքը լսեր, եւ իր այդ ստոր ազգադավ արարքի պատճառով ինքը եւ իր թիմը, որը որ ուսապարկ է եւ շիշ է, իրանք են մեզ հիմա ղեկավարում, ուսապարկ եւ շիշ, իրանք արարած չեն մարդ, քանի որ իրանք բոլորը մեղավոր են, որ մենք այսքան կորուստ ունենք։ Հոկտեմբերի սկզբի օրերին Պուտինը կարող էր կանգնասեր եւ զարմացած էր, որ չի ընդունել Նիկոլը պատերազմի հրադադարը, ինքը պարտավոր էր դա անել, բայց ինչ շահերից ելնելով մենք բոլորս գիտենք գումարային խնդիրը միայն Նիկոլին հրապուրեց եւ իրեն Ամերիկայից հոկտեմբերի 27-ին ասել են չդադարեցնես պատերազմը, մենք ավելի լավ պայման կառաջարկենք։ Եվ ոնց որ 100 տարի առաջ անտանտան անգլո-ամերիկյան դավաճանեց Հայաստանին, մինչև բոլշևիկները չեկան, նույն ձևի հիմա է դավաճանը, ոչինչ չանելով, միայն նորից մեղադրելով ռուսական դաշնության ներկայացուցիչներ։ Լավրովը շատ ճիշտ է բացատրում, եւ ես վստահ եմ, Նիկոլը ամբողջ աշխարհով մեկ որպես ստլիկ անց արդեն հայտնի է, եւ իհարկե կլսեն եւ կհավատան պարոն Լավրովին, եւ ոչ թե դավաճան ազգադավ Նիկոլին։ Տիկին Մարիա, Նիկոլ Փաշինյան նշում է, որ ինքն է մեղավոր, բայց ոչ միակ պատասխանատուն։ Ներեցեք, մի բառ ճիշտ ինքը ասել է, եթե լինի մրցում ստլիկների, կներեք, ինքը առաջ երկրորդ, երրորդ տեղը կզբաղեցնի որպես գլխավոր ստլիկ ամբողջ աշխարհի, ինքը միայն սուտ է խոսում եւ հրամցնում է այդ սուտը ցավոք սրտի մեր ոչ կրթված մի մաս ժողովրդին, որոնք հավատում են, ապսոր շատ տխուր է, որ իրանք փաստերին չեն հիմնվում, ասում են նախկինը, ներեցեք, ով մեքենա է գնում կամ տուն է գնում, ինքը 3-5-6 տարի հետո է մտնում այդ տունը ապրելու, ոնց գալի այդքան Քոչարանը հերոս լինելով, Խաչատուրովը, Օհանյանը, այսօր նորից դատա գնում, ամոթ չի, դուք ուրեմնով Շուշի ու Արցախ է ազատագրել, դուք իրենց դատում եք հերոսներին։ Դե Շուշին պարոն Փաշինյանի համար դժգույն էր եւ մռայլ։ Այդ ինքն է այդ, թող իրեն կողքից նայի, երբ որ հայերեն, ռուսերեն ու անգլերեն է խոսում, ինչ խայտառակ է, ինքն է դժգույն ու դժբախտ։ Եվ Տիկին Մարիա, տեսեք, այսօր շատ տարբեր քաղաքական ուժեր, կուսակցություններ, տարբեր անհատներ ակնհայտ է, որ ակտիվացել են եւ պատրաստվում են ինչ-որ նախընտրական գործընթացների, որովհետեւ ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյան այդ կապիտուլացիան փաստաթուղթ ստորագրած անձը չի կարող երկար շարունակել պաշտոնավարումը։ Ստեղծված իրավիճակում տարբեր քաղաքական ուժեր ակտիվացել են, ինչպես նշեցի, ազնիվ են արդյոք այդ ուժերը ժողովրդի հետ։ Ես չեմ կարող իրենց տեղը ոչինչ ասել, ես այդ իրավունք ուղղակի չունեմ կարող։ Որպես քաղաքացի ձեր դիտարկումը։ Որպես քաղաքացի ես միայն կընդունեմ այն ուժերը, ովքեր որ կգործարկեն Ռուսաստանի հետ, քանի որ Ռուսաստանը իր ապրած կյանքով ապացուցել է Հայաստանին, եւ պատմություն կարելի է կարդալ, գոնե հիշել, որ միշտ եղել է բարեկամ երկիր, եւ եթե օգնի մեզ, միայն Ռուսաստանը կօգնի, ես դրանում վստահ եմ, որը հիմա մեզ ծուցում է, որ մեր խաղաղապահները կանգնած սահմաններում ամեն մի հարցում մեր խեղճ մարդկանց անտուն մնացածներին ամեն ինչով օգնում են, ես միայն հավատում եմ նրանց, ով կլինեն Ռուսաստանի հետ, իսկ ով անգլոսաքսորեսական կամ Արմեն Սարգսյանի պես ինչ որ մի վեց գործակալության ինքը հակա բաներ է խոսում, ինչու մենք շատ լավ գինենք, Անգլիան Թուրքիային է ձերքերի վրա պահում, եւ միշտ Ռիչարդ Մուրի ուղեկցությամբ շատ լավ դասընթացներ է անցել Արմեն Սարգսյանը, եւ Ալիևին ոնց կարելի է տալ գումար, որի համար որ բիզնեսը British Petroleum-ի կատարվել Ալիևի հետ, Ալիևն էլ այդ գումարով զենք է առել, եւ մեր երեխաներին են սպանել, ժողովուրդը հասկանում է, իսկ Արմեն Սարգսյանն ու Նիկոլը նույն թիմն են, նույն, այսինքն թուրքասեր, ոչ մի լավ բան դեր, թուրքասերը հային դեռ չի արել, չի եղել այդ բան։ Ես ուզում եմ ավելացնել, պիտի ասեմ, որ վարչապետ Կոչեցյալը ես իմ արժանապատվությունից
ցածր եմ համարում նրա անունը տալ, նրան անվանում եմ այդպես կոչեցյալ, նա եկավ հստակ ծրագրով, որը իհարկե նրան թելադրված էր դրսի ուժերի կողմից, նա պետք է հողերը հանձներ, ինչը որ շատ վարպետորեն արեց, և մեր գենոֆոնդը պիտի ոչնչացներ, մեզ համար սարսափելի ողբերգություն է, բայց գիտեք, ցավալի նաև, որ մեր ժողովրդի որոշ հատվածը դեռևս դա չի կարողանում ընկալել կամ հասկանալ, և կարծում եմ, որ շուտով նա պետք է հեռանա, որովհետև քանի դեռ թշնամին մեր երկրի ներսում է, մեր երկիրը չի կարող ոտքի կանգնել։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալություն։